Մեծար գոնախագահով, հարգելի գործընկերներ, քննարկում ենք հաշվեքնիչ պալատի նախագահի ընտրության հարցը, հաշվեքնիչ պալատը գյուտ չեմ անի, մի մարմին է, ամենակարևոր մարմիններից մեկն է մեր երկրի, որը ըստ էության կոչված է որոշելու արդյոք հանրային միջոցները ծախսվել են արդյունավետ, թե ոչ, և թվում է, թե այս երկարևոր մարմնի նախագահի ընտրության ընթացքում գոնե մենք կարողանանք ունենալ բովանդակային քննարկում, կարողանանք վերհանել, օրինակ, նախքան այսօր այդ կառույցի աշխատանքում արձանագրված խնդիրները, թերությունները, կամ գուցե կան օրենսդրական բացեր, որոնք կարող ենք մենք ազգային ժողովով համալրել և այդպիսով ավելի արդյունավետ դարձնել այս կառույցի աշխատանքը, բայց այս անգամ էլ բովանդակային քննարկումը չստացվեց և քննարկումները ընթացան հերթական անգամ հիմնականում շահարկումների շրջանակներում, որոնցից մի քանիսին պատասխանելու համար մոտեցել եմ նաև ես այս ամբյոնին։ Այսպես շահարկվեց այն հարցը, որ երեք վարչապետը եղել է խորհրդանում և հանդիպել է քաղաքացիական խմբակցության հետ և ներկայացվեց դա որպես կուսակցական հանդիպում և ներկայացվեց, որ հանրության միջոցները վատնվել են կուսակցության հանդիպումների համար։ Նա սկսեմ նրանից, որ երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ուզում է ունենալ կուսակցական հանդիպում, այդ հանդիպումը կազմակերպվում է մեր կուսակցության գրասենյակում։ Իսկ երբ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, խորհրդարանական խմբակցությունը ուզում է իր խորհրդարանական վերահսկողության շրջանակներում հանդիպել հանրապետության վարչապետի հետ և նրան ուղղել հարցեր, որոնք օրինակ հրապարակային եղանակով չի կարողանում ուղղել, որովհետև այդ հարցերը ունեն որոշակի զգայունություն, հանդիպումը տեղի ունենում խորհրդարանում։ Ես չգիտեմ, դա նորություն է թե ոչ, բայց կա այնպիսի հասկացողություն, ինչպիսին է խորհրդարանական վերահսկողությունը։ Եվ կա այնպիսի հասկացողություն, ինչպիսին է կառավարության հաշվետվողականությունը խորհրդարանի նկատմամբ։ Եվ երեք, երբ վարչապետը եղել է խորհրդարանում, կատարել է իր աշխատանքը, ինչպես այն դեպքերում, երբ օրինակ լինում է այստեղ և հրապարակային եղանակով է պատասխանում պատգամավորների հարցերին։ Բայց անկախ նրանից, թե աշխատանքային պարտականությունները կատարելիս է եղել վարչապետը, թե ոչ, մենք մեր օրենսդրության մեջ ունենք մի օրենք, որի անվանումն է հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենք։ Եվ այդ օրենքը հստակ սահմանում է այն շրջանակը պաշտոնյաների, որոնք պարտադիր պաշտպանության են ենթակա։ Եվ այսպես պետական պահպանության օբյեկտների շարքին դասվում են մի քիչ մեջբերումներ անեմ, որ մեր խորհրդարանականները իմանան, հետո չշահարկեն այս հարցերը։ Պետական պահպանության օբյեկտների շարքին դասվում են սույն օրենքով սահմանված բարձրաստիճան պաշտոնատար անձինք, այն անձինք, որոնց սույն օրենքի համաձայն տրամադրվել է պետական պահպանություն, ինչպես նաև օտարերկրապետությունների և կառավարությունների ղեկավարները և այլ անձինք Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվելու ժամանակ։ Պետական պահպանություն տրամադրվում է Հանրապետության նախագահին, վարչապետին, ազգային ժողովի նախագահին։ Եվ այստեղ խնդրում եմ ուշադիր, Հանրապետության նախագահը, վարչապետը և ազգային ժողովի նախագահը իրենց պաշտոնավարման ժամանակահատվածում, իսկ վարչապետի թեկնածուն մինչև վարչապետ նշանակելու հարցի լուծումը իրավասու չեն հրաժարվելու պետական պահպանությունից։ Այսինքն անկախ նրանից, թե ինչով է այդ պահին զբաղված վարչապետը կամ ազգային ժողովի նախագահը կամ Հանրապետության նախագահը, նրանք չեն կարող հրաժարվել իրենց համար օրենքով կարելի է ասել պարտադրված պետական պահպանությունից։ Եվ նշեմ, թե պահպանության մեջ, այդ թվում և վարչապետի պետական պահպանության մեջ, ինչ է մտնում պետական պահպանության օբյեկտների, որոնց մեջ, ինչպես նշեցի, նաև մտնում է վարչապետը, մշտական կամ ժամանակավոր գտնվելու վայրերում հասարակական կարգի պահպանություն և պահպանական միջոցառումների իրականացում, հետևաբար հարգելի գործընկերներ, առնվազն զավեշտալի է խոսել այն մասին, որ չգիտես ինչ-ինչ պայմաններում իբր հանրության միջոցները ոչ արդյունավետ կերպով են ծախսվել, ավելին վատնվել են։ Բայց սա էլ մի կողմ, ինձ
համար մեղմ ասած տարակուսանք է առաջացնում այն հարցը, որ դուք զարմանում եք, որ պետական պահպանության օբյեկտ հանդիսացող բարձրաստիճան պաշտոնյայի անվտանգությունը պետությունը ապահովում է։ Բայց չգիտեք ինչի համար է պետությունը պաշտպանում պետական պահպանության օբյեկտ հանդիսացող բարձրաստիճան պաշտոնյայի անվտանգությունը։ Օրինակ, մոռացել եք, որ որոշ ժամանակ առաջ այստեղ Հարակից փողոցում, Բաղրամյան պողոտայում, երբ դուք քաղաքական ակցիաներ էիք իրականացնում, բեմադրվում էր, օրինակ, Չաուշեսկուի և նրա կնոջ սպանությունը։ Մենք չենք մոռացել, դուք գուցե և մոռացել եք։ Իսկ մոռացել եք, հարգելի գործընկերներ, որ այս խորհրդանում գլխատվել է մեր պետությունը, սպանել են մեր վարչապետին, խոսնակին, փոխխոսնակներին, պատգամավորների, և դա տեղի է ունեցել, հարգելի գործընկերներ, ձեր քաղաքական առաջնորդի իշխանության օրոք։ Դուք մոռացել եք, մենք չենք մոռացել։ Իսկ մոռացել եք, որ ձեր վարչապետի թեկնածուն Վազգեն Մանուկյանի նկատի ունի։ Մեր պետությանը գլխատած ահաբեկիչներին ժամանակին կոչում էր մի խումբ ռոմանտիկներ։ Մենք չենք մոռացել։ Իսկ մոռացել եք, որ այդ նույն վարչապետի թեկնածուն ժողովրդին նախահարցակ էր դարձրել ազգային ժողովի շենքի վրա, ինչի հետևանքով բռնության էին ենթարկվել ազգային ժողովի նախագահը և փոխնախագահը։ Մենք չենք մոռացել։ Իսկ մոռացել եք, որ այդ նույն վարչապետի թեկնածուն տակավին 2 տարի առաջ հանդես էր գալիս ռազմական հեղաշրջման կոչերով։ Ասում էր, կամ Փաշինյանը հրաժարական կտա, կամ գազազած ամբոխը կհոշոտի նրան։ Մենք, հարգելի գործընկերներ, չենք մոռացել։ Իսկ մոռացել եք, որ դահլիճի այս հատվածում նստած են մարդիկ, որոնք իբր քաղաքական ակցիայի շրջանակներում հարձակման փորձ են արել դահլիճի այս հատվածում նստած որոշ գործընկերների վրա, օրինակ Տիկի Ղազարյանի վրա է եղել հարձակման փորձ, պարոն Գաբրելյանի վրա է հարձակման փորձ։ Մենք, հարգելի գործընկերներ, այդ ամենը չենք մոռացել։ Դուք, գործընկերներ, հարգարժան, խճճվել եք ձեր թեզերում, ձեր պնդումները հակասում են իրար, դուք օրինակ միաժամանակ ասում եք, որ քաղաքական իշխանությունները հպատակեցրել են իրենց դատական իշխանությունը, և հետո գալիս և ասում եք, բա որ այդքան խոսում եք թալանի մասին և բռնաճնշումների և այլն, բա ուր են դատական ակտերը։ Չեք կարծում, որ արդյոք հակասում են իրար այս երկու պնդումները։ Ես էլ եմ հարցնում, ուր են այդ դատական ակտերը, եթե դատարանները մեզ են պատկանում և մենք ենք նրանց փոխարեն կայացնում այդ դատական ակտերը և նրանց հուշում, թե ինչ դատական ակտեր պետք է լինեն։ Ես կրկնում եմ այդ հարցը, ուր են դատական ակտերը։ Մեզ հպատակեցրած դատարաններ, ուր են այդ դատական ակտերը։ Հաջորդ պնդումը, հարգելի գործընկերներ, դուք ասում եք, որ մենք հասարակությունը բաժանել ենք սևերի և սպիտակների, նախկինների և ներկաների, հետո գալիս և ասենք մունաթ եք գալիս պարոն Ջանջուղազյանի վրա, թե այդ ոնց է պատահել, որ նա աշխատելով նախկինում շարունակել է աշխատել նաև ներկաների, այսպես ասած, օրոք, և հիմա էլ հավակնում է կրկին շարունակել իր պաշտոնավարումը, նույն հարցապնդումները հնչել են պարոն Հուկուչյանի ուղությամբ, պարոն Արթուր Դավթյանի ուղությամբ, հարգելի գործընկերներ, կողմնորոշվեք, դուք հակասում եք իրար։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Ջանջուղազյանին, պարոն Ջանջուղազյան, դուք մեր երկրում թե նախկինում, թե հիմա ամենապրոֆեսիոնալ կադրերից մեկն եք և պետությունը ձեր ռեսուրսից չօգտվելու իրավունք պարզապես չունի և ես ինքս կողմ եմ քվեարկելու ձեր թեկնածությանը և ընտրվելու դեպքում ձեզ մաղթում եմ այս գերկարևոր պաշտոնում շատ արդյունավետ և մեր պետության և հանրության շահերից բխող աշխատանք։ Շնորհակալություն։